Պետրոսյան, նախ այսօր Բադրամահավաքից դուք տեղյակ եք հրավիրվածներն ովքեր են կամ գործարարներ, որոնք աջակցելու են իշխանություններին։ Ամեն մի падգամավոր, ամեն մի թիմի անդամ, որը որ մասնակցում է եւ շտաբի աշխատանքներին եւ ԱՅՈ-ի քարոզին, հրավերի քանակ է ինչ որ այսպես ասած ապահովել եւ մարդկանց հրավիրել է։ Ես 3-4 հոգի ես եմ հրավիրել։ Գործարարների մասին է խոսքը։ Ես տեղյակ չեմ, ես անձամբ գործարար իմ հրավիրալների մեջ չկամ։ Եվ Պասիմոնյան, այսօրվա Սերժ Սարգսյանի դատավարության մասին եմ ուզում հարցնել, այսօր թեև Սերժ Սարգսյանի այսպես հա դիզվառելիքի կոռուպցիոն գործով դատականիստն էր, բայց նա խոսեց Արցախի պաշտպանությունից աննախադեպ էր, միջան սպասելի էր, որ Սերժ Սարգսյանը ռուբրով կարող է ելույթ ունենալ, եւ նա խոսեց Արցախի պաշտպանությունից, այն ինչի համար է ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, երբ տեսանյութը ես տեսա, կարծում եմ ուղղակի ասելիք ուրիշ չկար, ոչ էր խոսելու դիզվառելիքից, անցած տարիների իր արածներից։ Երբ որ չգիտես ինչի մասին խոսես, խոսի Արցախի մասին, որովհետև այդ իր պարագայում դա միշտ կարելի է ինչ-որ ձևով մարդկանց արդարացնել այդ խոսքը, որ ինչի այդ խոսքը կա։ Ակնարկ էր, որ Արցախի պաշտպանությունը դա նույն հաջողությամբ ավելի վտանգված է։ Դե լավ է, նույն հաջողությամբ կարող էր ասել, որ արավոտը արևը թող ծակի, երեկոյան թող մայր մտնի։ Հայաստանի Հանրապետությունում այսօր տեղի ունեցող գործընթացները եւ բանակում տեղի ունեցող գործընթացները լիովին իրենց մասին խոսում են եւ ես ավելացնելու բան չունեմ։ Եվ արդարադատությունից էլ խոսեց, ահա այսպես ասած, իր ցուցարարներին, իր աջակցության համար հավաքված գործարարների նախկին պաշտոնյաներին, այսպես հորդորելով, որ ցուցարարները հապ եղանակային վատ պայմանների պատճառով հեռանան, այլ այսպեսի միտք ասաց, որ Հայաստանում դեռևս կան դատավորներ, հույս կա, որ Հայաստանում դեռևս կան դատավորներ, ում համար արդարադատությունը վեր է ամեն ինչից, ուղիղ այնպես, ինչպես ինձ համար, ձեզ համար, հայ ժողովրդի մեծամասնության համար։ Դրա համար, երբ որ դատավորի հետ խոսում ես, պետք է ոտքի կանգնես։ Դա դատական իշխանություն է, անկախ իշխանությունը, եւ դատավորի հետ խոսելիս պետք է ոտքի կանգնես եւ նոր խոսես, ինչը ինքը չարեց։ Ես չգիտեմ ինքը ինչ ակնարկներ էր անում, ինչ էր ասում, բայց ես կարծում եմ, որ ինքը պատրաստ չէր ուղղակի այդ պահին խոսելու եւ ասում էր այդ պահին այն, ինչ որ մտքին գալիս էր, որովհետեւ քաղաքական ենթատեքստ լուրջ վելույթություններ անել պետք չէ։ Դատական գործընթացը կշարունակվի, կտեսնենք հետագայում ինչ կլինի։ Պաշտոնյան, դրա համավայքի թեմային անցնելով, մամուլում շնչառվում էր այն տեսակետը, որ քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամներին կոնկրետ թիվ է նշված եղել, որ պարտադիր պետք է այդքան գումար նվիրաբերեն դրա համավայքի համար, արդյոք այդպես է եղել, որ կա կոնկրետ թիվ, որ պետք է քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամները այդքան գումար այսօր նվիրաբերեն։ Ընդհանուր առմամբ, եթե ես չեմ սխալվում, օրենքը թույլատրում է, որ 100 միլիոն դրամ հավաքագրվի։ Եվ մենք բոլորս հրավիրել ենք մարդկանց հույս ունենալով, որ այդ գումարը կհավաքագրվի։ Ես հրավիրել եմ 4 մարդ, որովիցե մեկը չեմ խոսել, թե ինչքան գումար պետք է տրամադրի։ Ես որևիցե նմանատիպ խոսակցության ներկա չեմ եղել։ Իմ ընկերներից մեկին, որի անունը Լևոն է, որ աշխատում է տեխնիկայի խանութներից մեկում, իր եղբորը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից մեր հայրենակիցը, հատուկ ժամանել է այստեղ, որովիցե անուն չկա, որը որ ձեզ կարող է դառնալ։ Մասպետների նախարների մասին, որ իրենց կոնկրետ ասված է, որ 1 միլիոն դրամի չափով պետք է գումար բերեն։ Ես նման խոսակցության ներկա չեմ գտնվել եւ նման խոսակցության ականատես չեմ եղել։ Տեսել եմ, որ մամուլում նման բան գրվել է, կարծում եմ հերթական հետաքրքիր վերնագրի հետևից ընկած, չգիտեմ, չեմ կարող ասել։